նման ձևաչափի համար, որովհետև սա էլ մի քայլ է հունիսի 7-ին մեր հայրենակիցներին ճիշտ կողմնորոշելու եւ նմանատիպ քննարկումներով, այո, ապատիկ մասսային եւս դեպի, հա, ընտրության օր իրենց իսկ քվեով մասնակիցը դարձնելու համար, այդ առումով շնորհակալություն։ Ինչ վերաբերվում է առհասարակ մեր նախընտրական ծրագրին, անվանումը ինքնին այս ամիսների ընթացքում եկել է ապացուցելու մի բան, որ մեր թիմի համար կարևոր է եղել, որ յուրաքանչյուր քաղաքացի իր առաջարկը ունենա մեր ծրագրում։ Այսինքն, այս ձևաչափը հենց այնպես չի ընտրվել, ընտրվել է նաև այն իմաստով, որ յուրաքանչյուրը տեսնի, որ իր բարձրացրած հարցը, իր կողմից խնդիրների լուծման առաջարկը կա այս ծրագրում, կլինի դա երիտասարդ ուսանող, կլինի գյուղացի, կլինի փորձառու անվանի մասնագետ եւ այլն, եւ այլն։ Այսինքն, այս առումով առաջնային առանցքային դրույթ որպես գաղափար առաջարկ Հայաստանին ծրագրում հենց այդ կարևոր գաղափարն է եղել, որ յուրաքանչյուրը իր առաջարկը տեսնի եւ արտացոլվի այս ծրագրում։ Ինչ վերաբերվում է ներքին համերաշխության եւ ազգային միասնության թեզին, ապա այո, առնվազն 2020 թվականից հետո կարծում եմ Գագիկ Ծառուկյանի եւ մեր թիմի բոլոր գործողությունների եւ քայլերի հիմքում հենց այս գաղափարն է եղել այդպես անկյունաքարային։ Ինչու, որովհետեւ շատ դժվար է նախ որևէ գործունեություն ծավալել ու ապրել այն միջավայրում, որում մենք իրականում այս օրերին էլ ապրում ենք։ Էլ չեմ խոսում այդ շրջանակներում խոսել այն մասին, որ մեր քաղաքացիները հիասթափված են շատերից եւ, հա, այդպես դժվարությամբ է իրենց հասնում այն միտքը, որ պետք է գնալ եւ մասնակցեն ընտրություններին։ Հետևաբար, այս ամիսների ընթացքում, տարիների ընթացքում մեր թիմը ամեն կերպ յուրաքանչյուր նախաձեռնության հիմքում հենց դրել է ներքին համերաշխության եւ ազգային միասնության գաղափարը եւ ցույց տվել, որ միայն այդ տարբերակներով է հնարավոր հասնել որևէ լուրջ արդյունքի։ Եթե միասնականություն չեղավ, չի ձևավորվի ոչինչ եւ արդյունքը, վերջնարդյունքը վստահաբար չի գոհացնի նաեւ մեր հայրենակիցներին, մեր հանրապետության քաղաքացիներին։ Ինչ վերաբերվում է ազգային ինքնության մասով, հա, քննարկման սկզբում դուք այդ մասին խոսեցիք, անխոս բանախոսները մանրամասն այդ հատվածով իրենց առաջարկները մասին խոսեցին, բայց ես մի կարևոր բան ուզում եմ այստեղ հիշենք եւ մեր հայրենակիցներին եւս մեկ անգամ այդ մասին հիշեցնենք, որ ազգային ինքնությունը մենք չենք կարող ջնջել, այդպես մոռանալ պաշտոնանկությունների միջոցով, հա, մենք չենք կարող մեր պատմությունը վերափոխել, վերաձևակերպել մեր հարմար տեսանկյունից, ինչ է թե միայն, որ մենք այս ընտրություններում կարողանանք ունենալ, չգիտեմ, այն արդյունքները, որը սպասում են։ Հետևաբար, մեր թիմի կողմից շարունակում է այդպես առաջնային մնալ, որ մենք պիտի մեր ազգային ինքնության շահերը պաշտպանենք եւ ներկայացնենք եւ հակառակ պաշտոնանկություններին եւ տարատեսակ, հա, լռեցնող, զսպող մեխանիզմներին էլ ավելի ամուր կառչենք եւ էլ ավելի բարձրագոչ փորձենք այդ մասին մեր ծրագրային դրույթներում ներառել եւ խոսել, ներկայացնել մեր պատմությունը, ինչի չէ նոր սերնդին եւ այդպես շարունակ։ Քանզի այն ինչ կատարվում է Հայաստանում, դրան զուգահեռ մենք տեսնում ենք մեր երկրում այդ փորձագետները բարձրաձայնում են, որ օրինակ ադրբեջանական պետական լրատվամիջոցը շարունակում է, հա, Հայաստանի Հանրապետության տարածքը ներկայացնել որպես պատմական հող, արևմտյան Ադրբեջան, այսինքն այս եզրույթները կան։ Եվ այդտեղից եթե վերադառնանք այս խաղաղության, իրական խաղաղության, հա, առաջարկվող կոնցեպտին, ինչու ենք մենք առաջարկում երաշխավորված խաղաղության հայեցակարգ, հա։ Պարոն Սուրենյանց դրա մասին երկար խոսեց, ես պարզապես ուզում եմ եւս մեկ անգամ անդրադառնանք այս հայեցակարգին այն իմաստով, որ այո, չկա մեր երկրում որևէ քաղաքական ուժ, որևէ քաղաքական գործիչ, որևէ հանրային գործիչ, որը ուզում է պատերազմ։ Եվ մենք ընդդիմության ներկայացուցիչների առաջնային անելիքը պետք է լինի նաև այն, որ որևէ պարագայում թույլ չտալ հունիսի 7-ը ներկայացնել խաղաղության և պատերազմի ընտրություն։ Սա դրա մասին չէ։ Սա ընտրություն է հետպատերազմյան Հայաստանի վերականգնման եւ ապագայի կառուցման ամբողջական մոտեցման մասին։ Եւ հենց Առաջարկ Հայաստանի ծրագրի կարևորագույն այդպես դրույթը մենք դրել ենք հենց այս գաղափարը։ Եւ պետք է կարողանանք այս ընթացքում նաեւ այնպես անել, որ այդ ներքին համերաշխության, ազգային ինքնության պահպանության, երաշխավորված խաղաղության, հա, այս կոնցեպտը ոչ թե առաջատար գաղափար լինի միայն Հայաստանում, այլ նաև հայկական աշխարհում։ Հասկանալի է, որ հունիսի 7-ին ընտրություն պիտի կատարեն հայաստանաբնակ մեր հայրենակիցները, բայց այս մոտեցումը, եթե չեղավ ընդհանուր, հա, հայկական աշխարհում քննարկման առարկա, ապա վտանգները, անխոս ռիսկերը արդեն իսկ նկատելի դառնում են։ Ինչ վերաբերվում է այլ ծրագրային դրույթներին, նախ արդեն իսկ մեր թիմի կողմից հրապարակված մի քանի ծրագրային դրույթներ կան, որոնք այս պահին էլ իմ ձեռքին են, այսպես պատրաստված եմ եկել, հա, բայց պարզ է չհարաշահելով ժամանակը, փորձեմ այդպես ընդհանրական անդրադառնալ։ Երաշխավորված խաղաղության հայեցակարգը հրապարակայնացրել ենք, երիտասարդության ոլորտին առնչվող բոլոր խնդիրները եւ առաջարկվող լուծումները, որը հենց երիտասարդների կողմից է եղել, եւս հանրության դատին է ներկայացված, հանրության դատին է ներկայացված նաեւ նոր տնտեսական քաղաքականության եւ արդյունաբերության մոդելը, հա, որը ի դեպ սույն թվականի մարտի 14-ին նոր պրոյեկտ տնտեսական ալիք նախաձեռնության շրջանակներում իմ գործընկեր Միքայել Մելքումյանը ներկայացրեց այդ հայեցակարգում 10 առաջնահերթ քայլերը, որոնք, եթե թույլ կտաք, հա, ես այսպես հպանցիկ կներկայացնեմ, մասնավորապես 10 մարզ, հարկերից ազատված 10 արդյունաբերական գոտիներ, ներդրումների աջակցության մեկ պատուհան էս ծրագրի, հա, անհապաղ գործարկումը, առաջիկա 2 տարիների ընթացքում փուլային տարբերակով նվազագույն աշխատավարձի բարձրացումը 75 հազարից 120 հազար դրամի, այստեղ հիմքը դրված է այն հանգամանքը, որ միջին աշխատավարձը մեր երկրում 300 հազար դրամն է եւ նվազագույն աշխատավարձը միջազգային պրակտիկայի պետք է կազմի աշխատավարձի, միջին աշխատավարձի 40%-ը եւ այն, ինչ ես հիմա թվարկում եմ, ուզում եմ մեր հայրենակիցներին էլ ներկայացնել, որ իրատեսական են, հաշվարկները բոլոր կատարված են եւ որևէ մեկը այսպես թող չփորձի ներկայացնել դրանք որպես նախընտրական քարոզչության կամ պոպուլիստական քայլեր։ Թոշակների եւ աշխատավարձերը ֆիքսված են, որ պետք է գնաճից առաջանցիկ ինդեքսավորվեն եւ ավելանան։ Ավելին ֆիքսել ենք, որ նվազագույն թոշակը պետք է կազմի 72 հազար դրամ եւ այն չպետք է ցածր լինի նվազագույն կենսաապահովման զամբյուղից։ Փոքր եւ միջին բիզնեսի համար շրջանառության հարկը ֆիքսվել է, ըստ մեր առաջարկի պետք է սահմանվի 1%, քանի որ այստեղ էլ այս տարիների ընթացքում ՓՄԶ ներկայացուցիչների կողմից բազմաթիվ խնդիրներ են առաջացել, տարեսկզբին էլ շրջանառության հարկը կրկնապատկվել է, բազմաթիվ դժվար իրավիճակի առջև են կանգնել։ Գազի եւ էլեկտրաէներգիայի սակագները պետք է իջեցվեն 10%-ով, 2026 թվականի դրությամբ սահմանված գույքահարկի դրույքաչափը պետք է կրճատվի առնվազն 2 անգամ, մինչև 3 միլիոն դրամ վարկեր ունեցող մեր համաքաղաքացիների համար տույժ եւ տուգանքների մասով հայտարարել վարկային համաներում, ամնիստիա, մթերող կազմակերպությունների կողմից գյուղացիական տնտեսությունների բերքի մթերման եւ իրացման նախնական պայմանագրերի կնքում եւ նաեւ պետական աջակցությամբ բոլոր մարզերում սառնարանային, պահեստային եւ տարայավորման այդ տնտեսությունների ձևավորում եւ վերջին կետով ֆիքսել ենք բարձրագույն կրթությունը պետք է լինի Հայաստանում անվճար, դարձյալ միջազգային փորձը հաշվի առնելով, հաշվի առնելով նաեւ այն ֆինանսական բեռը, որը, հա, ըստ երևույթին պետք է պետությունը իր վրա վերցնի, որը եւս իրատեսական է եւ տարածաշրջանում էլ Վրաստանի Հանրապետությունը օրինակ անցել է այդ ռեժիմին։ Այսինքն այստեղ թվարկված այս 10 առաջնահերթ քայլերից զատ հունիսի 7-ին ընտրություններին ներկայացող ընդդիմությունը առաջին հակադրությունը ըստ իս պետք է լինի այն, որ ինչ ներկայացնում է մեր հայրենակիցներին, պիտի լինեն այդպես համակարգային մոտեցմամբ եւ լավագույնս հաշվարկված, որ իրական կյանքում դրանք լինեն իրատեսական։ Հակառակ պարագայում, տեսեք, մենք երբեմն խնդիրների մասին անխոս բոլորս գիտենք, բոլորիս, հա, շփումներում մեր հայրենակիցները բարձրաձայնում են, բայց միշտ չի, որ կաբինետներում մշակվող այս նախընտրական ծրագրերը իրական կյանքում հնարավոր է լինում կյանքի կոչել։ Եվ հայցակարգերի առումով կուզենայի ձեր թույլտվությամբ նշել նաև մեկը, առաջիկայում մեր թիմը հանդես կգա նաև Գյումրու զարգացման, հա, հայեցակարգով, որը ամբողջովին նոր կոնցեպտով է լինելու և նոր մոտեցում է լինելու, և այս տարիներ շարունակ կուտակված խնդիրներին փորձելու ենք, այդ անվերջ չլուծվող խնդիրներին վերջնական լուծումներ տալ։ Անխոս շատ դրույթներ այս պահին բաց թողեցինք, որոնք առաջիկայում ամենատարբեր ձևաչափերով կհանրայնացվեն, քննարկումներ կիրականացվեն և կիրազեկվեն, բայց նորից վերադառնալով խոսքի սկզբին, թերևս այս ծրագրերը իրականության մեջ չենք կարող, հա, կիրառելի դարձնել, եթե մենք չունենք մեր երկրում այն ներքին համերաշխության միջավայրը, որտեղ կարող ենք մեր պետությունը զարգացնել, էլ ավելի հեռանկարային դարձնել։ Օրինակ, երիտասարդական ոլորտին ուղղված մեր առաջարկների ծրագրում երիտասարդները, ովքեր շատ փորձառություն չունեն, տիկին Վարդանյան, բայց ունեին շատ լավ գաղափարներ, շատ լավ առաջարկներ Հայաստանին, և որոնք միտված էին Հայաստանի զարգացմանն ու իրենց հետագա այսպես ապրելուն, հա, Հայաստանի Հանրապետությունում։ Հետևաբար մենք պիտի կարողանանք համատեղել, հա, ապահովելով երաշխավորված խաղաղություն, այնպիսի տնտեսական քաղաքականության մոդել, որ նաև մեր երիտասարդներին, մեր հայրենակիցներին այդպես հնարավորություն տա երկրում իրենց գործունեությունը շարունակեն։